Ողջույն, Սիվիլնետի տաղավարում ես այսօր զրուցելու եմ Գեղան Վարդանյանի հետ, մեդիա փորձագետ, մեդիա նախաձեռնությունների կենտրոնի աշխատակից, ողջույն Գեղան։ Ողջույն Թաթուլ։ Այս օրերին Հայաստանը ապրում է դրամատիկ օրեր, արդեն 12 օր, եւ նաեւ դա չի կարող չանդրադառնալ մեր լրագրողներիս աշխատանքի վրա։ Ես այսպիսի օրեր ներքաղաքական իմաստով մեկ էլ կհիշեմ, որևէ զուգահեռ չանցկացնելով, բայց կհիշեմ հոկտեմբեր 27-ը, երբ որ մի քանի լրատվամիջոցներ ձայն էին տալիս Նայիրի Հունանյանին եւ այդ ահաբեկչական խմբին, եւ այն օրերին էլ շատ-շատ էր քննարկվում, արդյոք պետք է մենք ձայն տանք, բայց կրկնում եմ, այստեղ ես չեմ ուզում զուգահեռներ անցկացնել, որտեւ սասնածռերը հասկանալի է, որ սա ահաբեկչական խումբ չէ, սա զինված խումբ է, որը հավանաբար ուզում է ապստամբություն, այլ չգիտեմ ինչ է ուզում։ Այ ինչ ես կարծում, միանգամից հարցը տամ, ինչպես աշխատեցին այն լրագրողները, ում հնարավորություն ստեղծվեց գնալ գնդի տարածք, մի քանի ժամ նկարել, դա տեղադրել ինտերնետում, հիմնականում որտեղ ինտերնետային լրատվամիջոցներն աշխատեցին, ճիշտ աշխատեցին, թե ճիշտ չաշխատեցին։ Ես հասկանում եմ, որ շատ բարդ հարց եմ տալիս, որտեղ իրավիճակն է նաև բարդ։ Իրոք բարդ է պատասխանել, հատկապես ասել ճիշտ ու սխալ, որովհետև ճիշտ ու սխալը իմ կարծիքով որոշում են իրենք խմբագրությունները առաջին հերթին, եւ հետո էլ հասարակությունը գնահատում է, ասենք գնահատելու բարձը այդտեղ շատ բարդ է։ Ես այստեղ կբաժանեմ երկու մասի, այսինքն խմբագրությունները, ովքեր որոշում էին կայացնելու, մտնել այնտեղ, աշխատել եւ դա ուղիղ եթերում տալ թե չտալ, եւ խմբագրությունները, ովքեր որ արդեն լրագրողներին գործողեցին այնտեղ, որպեսզի աշխատեին եւ արդեն նյութերը բերեին, որպեսզի պատրաստեին։ Հիմա ուղի եթերի պահով, օրինակ խմբագրություններից մեկը որոշեց ուղիղ եթեր չտալ։ Եվ ասենք դա իր որոշումն էր, եւ դա հիմնավորված որոշում էր, եւ իր կանոնագրքերով հիմնավորված որոշում էր։ Ավելին, այդ նույն խմբագրությունը որոշեց, որ ընդհանրապես ցանկալի չէ զինված մարդկանցով եթերը լցնել։ Իր համար դա խնդիր էր, այդ իր կանոնակարգերին դեմ։ Եվ այդ որոշումը կայացրեց, եւ դա շատ ընդունելի է, եւ այդպես է։ Միանգամից հարց տամ, իսկ որևէ խնդիր չկա, երբ որ, չգիտեմ, X լրատվամիջոցը տալիս է զինված մարդկանց, այս դեպքում իրավակարգի պաշտպաններին, որոնք կանգնած են եւ որոնք հարցակվում են քաղաքացիների վրա։ Էլի դժվար հարց։ Սահմանադրությամբ իրենք մեր պաշտպաններն են ոնց որ, հա։ Ճիշտ է, ճիշտ է։ Համաձայնությամբ կնայեք, էլ իրանք պաշտպան են երկրին այդ իմաստով, եւ այդ մի քիչ համատությունը դրա համար ասում եմ, բայց եթե մենք խոսում ենք զինված խմբի մասին, զենքի հետ կապված, այդ զինված խումբը ի տարբերություն, ասենք, ֆորմալ զինված միավորումների, բանակի, ոստիկանության, ես չգիտեմ, ի տարբերություն իրենց, իրենք ոչ կանոնադրություն ունեն, ոչ իրենց ներքին էթիկական կոդեքսը ունեն, ոչ էլ լրագրողների հետ շփվելու կանոնակարգը ունեն։ Ոչ էլ իրավունք ունեն զենք կրելու։ Հա, դե հիմա էդ եմ ասում, եթե դա համաձայնության հարց է, այսինքն ցանկացած նկարահանում, ցանկացած հարցազրույց է համաձայնության հարց, հիմա եթե այն կողմից եղելա, որ մենք զենքով ենք լինելու, այդտեղ արդեն մի խմբագրություն որոշեց, չէ, ես կնկարեմ այնպես, որ զենք չլինի եւ այլն եւ այլն, ինչքանով որ, որովհետեւ չեմ ուզում, որ այսպես զինված մարդիկ իմ եթերում այսպես, որտեղ ինքը ճնշող կարող է լինել, առնվազն, չգիտեմ, այդտեղ հարցեր կան։ Իսկ մարդիկ, ովքեր որ գնացին, դա էլ կոմպրոմիս է, որովհետև այդ առաջին դեպքը չի, որ գնում են նկարահանելու շատ տարբեր զինված կամ մարգինալ տարբեր խմբերի, աշխարհով մեկ, ասենք, օրինակները շատ-շատ են բնականաբար։ Հիմա այդ քաղաքի կանոնները այդպիսին էին, ու եղավ եւ ուղի եթեր եւ առանձին տեսանյութեր։ Ինչպես աշխատեցին, այդի հնարավորություն էր, ոնց որ պատուհան էր բացվել այդ մարդկանց հետ շփվելու, իմ կարծիքով այդ մի քանի ժամվա ընթացքում լրագրողի խնդիրն էր, ինչքան հնարավոր է այդ մարդկանց խոսքը հասկանալ եւ տեղ հասցնել, եւ ուղի եթերի միջոցով եւ սյուժեների միջոցով։ Ու ինչքան որ ես նայել եմ, հետեւել եմ, մարդիկ փորձել են այդ մարդկանց, լրագրողները փորձել են այդ մարդկանց խոսքը հասկանալ, հասկանալ նրանց պահանջները, ինչ որ դեպքերում նույնիսկ կերպարներ բացահայտել, որը որ նորից ինֆորմացիոն տեսակետից շատ կարևոր է։ Այստեղ իհարկե խնդիր կարող է լինել նույն խմբագրությունների համար, ովքեր որոշում էին կայացնում, հույսն եմ հարցը քննարկվելա, որոշում էին կայացնում լրագրող ուղարկել այդ տարածք, որտեղ որ
զինվածքումներ, զինվածքումի հետ հանդիպման անվտանգության հարցերը հույս ունեմ քննարկվելը, որովհետև այս կողմ են կողմ մարդը գնում է զինված մարդկանց հետ հանդիպման եւ ինքը առնվազն խմբագրի իրեն կարող արցնել, դու համաձայն ես դրան թե չէ ու մնացած բոլոր հարցերը, այսինքն այդ էլ մյուս կողմն է հարցի, որը որ շատ ցանկալի է, որ քննարկված լինի առնվազն այդ մարդկանց կողմից։ Նորից այդ մի քանի ժամվա ուղիղ եթերը եւ նկարահանումները կարծում եմ պատկերը լրացնելու առումով եւ ձայները տեղ հասցնելու համար կարեւոր էին, հաշվի չառնելով մնացած այդ բոլոր մոտեցումները այդ խմբին։ Գեամ, հիմա ուրիշ մի դժվար հարց պիտի տամ, անկեղծ ասած, որի պատասխանը ես էլ չունեմ։ Հիմա տեսեք, երբ որ ես դիտում եմ, բայց համարյա չեմ դիտում, պարզապես, քանի որ քեզ հրավիրել էի, մի երկու բան նայեցի ավանդական հեռուստաընկերություններից, ուրեմն ասեմ, ամեն երրորդ չորրորդ վայրկյանից արդեն չէի ուզում այլևս նայեի, որովհետև այնպիսի պաթոսով են ներկայացնում եւ այնպիսի միակողմանի, որ ուղղակի արդեն ախորժակը թփակում է որևէ բան նայել։ Սա մի կողմն է, մյուս կողմից կան մի քանի on-line հեռուստաընկերություններ, այդ թվում նաեւ CivilNet-ը, որը ուղիղ ռեժիմով տալիս է հնարավոր ամեն ինչ։ Օրինակ, զինված խմբին աջակցող քաղաքացիների երթը, ցույցը, ամեն ինչ։ Այստեղ ո՞նց աշխատենք։ Մենք ճիշտ ենք անում, թե ճիշտ չենք անում։ Ինչ ես կարծում։ Ճիշտ անելով ուղի եթերի պահով։ Ուղի եթերի պահով տալ էս ամեն ինչը, թե ճիշտ չենք անում։ Իհարկե ուղի եթերը ճիշտ եք անում։ Բնականաբար ուղի եթերը ինքը նոր երևույթ, այդքան նոր չէ, արդեն ահագին ժամանակ է։ Այո, արդեն ահագին ժամանակ է։ Անբաժան մաս է դարձել քաղաքական պրոցեսների ներքաղաքական։ Եթե համադրելու լինենք ավանդական հեռուստատեսությունը եւ ասենք ինտերնետային, այստեղ մի քիչ փուլեր կան, էլի, այսինքն տեսեք, հատկապես 3 շատ ավելի պաթոսներ շատ հեռուստատեսության դեպքում եւ շեշտերն էին շատ, որովհետեւ 3 հեռուստատեսության համար առիթ կար, այսինքն 3-ի հիշում եք, իրավիճակը փոխվեց, վիրավորներ եղան եւ այնպես եղավ, որ շտապօգնության աշխատողները մնացին այդ Էրեբունի այդ ՊՊՑ գնդի տարածքում։ Ու պատանդ են։ Դե այդպես։ Կարող ենք ասել պատանդ են, որովհետև երբ որ նրանք, այո։ Ու սա, եթե վերցնենք, դիտարկենք հեռուստատեսությունը հնարավորինս շատ վերահսկվող եւ հնարավորինս խոսափող իշխանության համար կամ կառավարության համար, ապա այդ առիթը օգտագործելու համար արդեն քարոզչական այդ թափանիվները սկսեցին աշխատել, բնականաբար, որովհետև առիթը կար ու իլյուստրացիաներ սկսեց գնալ, այսինքն լրացի, եթե դիտել ես եթերը դրա հետ կապված, հնարավորինս շատ առողջապահության ոլորտից մարդիկ, զանգեր, նույն Խորենացի փողոց եւ փորձել այդ բժշկի հետ խոսել, որի անունն էր Սալվադոր, բայց այստեղ համադրության համար ասեմ, կողմերի համար իրականությունը ոչ ես կողնա, ոչ են կողնա սովորաբար, ասենք, որովհետև երբ որ նայում ես հերոստանկերություններից մեկը Սալվադորին, երբ որ զանգում են եւ հարցեր են տալի եւ փորձում են անընդհատ ուղղորդել, որ ինքը ասի, ինքը պատանդ է այդ իրավիճակը դուրս տա իր մեջից, այստեղ հասկանալի է, որ Սալվադորը, չգիտեմ, որտեղից է խոսում, մենակ է խոսում, կողքը մարդ չկա, մարդ թե կա այդ հարցերին պատասխանելիս, այդ պատասխանները, որոնք որ մեր համար այդքան էլ քարոզչության մաս են ընկալվում, գուցե այնտեղ հարցեր կա, էլի, այսինքն մի այդքան միանշանակ չի, բայց որ դիտում ես ու մի քիչ քննադատաբար ես նայում, հասկանում ես, որ քարոզչությունն է այդ իմաստով։ Բայց նույն ասենք Facebook-ում ես տեսնում եմ լուսանկար ու տեքստեր այն մասին, որ Սալվադորը եւ մյուս բուժ աշխատողները իրենց պատանդ չեն զգում, ես տեսնում եմ նկար այնտեղ նստած Սալվադորը զինված խմբի հետ, ազատ եւ հանգիստ, ես տեսնում եմ նյութեր, որ խոսել են Սալվադորի մոր հետ եւ ասում է տղաս իմ հետ խոսել է, ասել է այստեղ հանգիստ է, բայց այստեղ էլ ասենք էլի կոնտեքստ կա, որովհետեւ պարզ է, որ տղան մորը չի ասի վիճակս լավ չի ու ասենք մոր խոսքերը այտենց միանշանակ ներկայացնել են, ինքը այդ վերապահումներ կան այդ դրատակ, բնականաբար, երբ որ կարդում ես միշտ քննադատաբար եւ ի վերջո պատանդ է, թե հանգիստ նստած է, եթե մարդը իր գործը արել է
եւ պատրաստ է շարունակել անել, բայց գոնե այդ պայն ուզում է դուրս գալ, նորից կարող է դուրս է գալի, մի ժամից վերադառնում է այդ գունդ, իր արտականությունը կատարում է Հիպոկրատի երթումը եւ իր գործանումը, բայց եթե իրան սահմանափակում են, ինքը այդ իմաստով պատմում։ Ուզում ասեմ, ինֆորմացիան առիթը կար եւ հերոստանգերությունները այդ ինֆորմացիան առիթը երեք իմ տեսածով հնարավորինս լայնամասշտաբ կիրառում էին։ Հիմա հերոստա ինտերնետային եթերը իհարկե շատ կարևոր է եւ ինտերնետային եթերը իհարկե շատ ավելի բազմազան է։ Ասենք եթե առաջին օրվանից վերցնենք, նույն հերոստանգերությունները ունիկալ էր Նիկոլ Փաշինյանի մտնելը տարածք եւ այդ վիդեոները անել եւ YouTube տեղադրելը։ Ես կարող է եղել, ես չեմ տեսել։ Ասենք այդ վիդեոները օրինակ հերոստատեսությունը չօգտագործեց։ Ինչքան որ ես եմ հետևել, կարող ես խալվում եմ, ինչ-որ բան կարող է բաց եմ թողել։ Ասենք միայն պաշտոնական էր գնում եւ այսին եւ այլն։ Իսկ դա ասենք ինտերնետային ունիկալ նկարահանումներ էին, ասենք ինտերնետի համար արված, YouTube-ի համար արված, բայց բաց օգտագործման համար ու նույնիսկ եթե նկարահանումը չէ, իր վերբալ ինֆորմացիան ինքն իրանով արժեքավոր ինֆորմացիա է լրագրողի համար, որը ուզում է հասարակությանը ինֆորմացիա տալ։ Այսինքն այդ օգտագործումը օրինակ չտեսա։ Ուղիղ եթերը, այդ ուղիղ եթերի մասն ենք խոսում, ինքն իրանով շատ կարևոր է, որովհետև օգնում է մարդկանց տեղեկացված լինել, իհարկե մի կամերայի կամ երկու կամերայի պատկերով դու ամբողջ պատկերը բնականաբար չես տես, եթե ուզում ես տեսնես, պետք է գնաս տեղ կամ մի քանի կամերայով նայես եւ մի քանի լրատվամիջոց նայես, բայց որպես գործոն կարծում եմ շատ կարևոր է եւ ինֆորմացիոն տեսակետից եւ շատ դեպքերում զսպիչ դեր ունի, սկսած 13 թվականի ապրիլի դեպքերից զսպիչ դեր ունի։ Մի բան էլ պետք է ասեմ, ինտերնետի եւ լրագրողների աշխատանքի հետ կապված այստեղ իհարկե մի խնդիր կա, որ լրագրողները, ովքեր որ աշխատում են եւ աշխատում են ինտերնետային կայքերում, ասենք նույն CivilNet-ի դեպքում, սոցիալական ցանցերում շատ դեպքերում այդ լրագրողների համակրանքները չափազանց ակնհայտ են երևում եւ այստեղ կողմնակալության սահմանները իհարկե խնդիր են դառնում, որովհետեւ այդպես է, որովհետեւ եթե դու այդ լրագրողին հետևում ես սոցիալական ցանցում ու հետո տեսնում ես իր աշխատանքը, քու համար իր սիմպաթիաները եւ իր, չեմ ասում, լրագրող օպտիկ օգնորոշում չունի, եւ սուբյեկտիվ չպետք է լինի, այդպես է, բայց դու այն ստատուսները, որ կարդում ես, կարող է իր կերպարին հասարակության համար որպես բոլոր կողմերին ձայն տվող եւ անաչառ լրագրողի կարող են վնասել առնվազն, հա։ Գեղամ, ինձ համար ամենամեծ խնդիրը ուղիղ եթերների մեջ դա հայհոյանքն է, եւ ես օրինակ 3 չի առաջի օրը ես ստիպված էի հավանաբար 10 անգամ ինձ դիտողներին, որտեվ ես էի այդ ժամանակ ներողություն խնդրել, որտեվ ոչ պարկեշտ, սա մեղմ բառապաշար եմ օգտագործում, օգտագործվում է։ Սա լրջագույն խնդիր եւ լրջագույն մարտար։ Սակայն մյուս կողմից դու մի քիչ նշեցիր, իմ համար ուղիղ եթերը կարծեք թե դարձել է ամենակարևոր զսպիչ ուժը ավտորիտար ռեժիմների համար ջարդուփշուր չանել, ցույցը մարդկանց։ Մի կողմից ճիշտ է, մեզ թողնում են, որ մենք նկարենք եւ այլ եւ այլ, բայց մյուս կողմից ակնհայտ է, որ այդ կամերաների ներկայությունը ոգեշնչում է ընդդիմությանը, որոնք վստահ են, որ կամերայի դեմ իրանց ծեծուջարդի չեն ընդառնում։ Եվ սկսում են կամերայի համար խաղալ։ Դա բեմադարնում իհարկե, իհարկե։ Այո, ես նաև կարող եմ հիշեցնել, որ օրինակ 2013 թվականին Ռաֆի Հովանիսյանը բառացիորերի իմ ձեռքից խոսափողը։ Հիշում եմ ես շատ լավ հիշում եմ դա։ Դուք էլ ասիք տվեք, սա իմ աշխատանքային գործիքն է։ Ճիշտ է, ճիշտ է։ Դա Էջմիածին քաղաքում էր, ճիշտ է։ Բայց լավ էր, որտեվ Էջմիածինը ազատագրվել էր, որտեվ այնտեղ գեներալ Մամվելի տարածքն եւ այնտեղ Ռաֆի Հովանիսյանի դեպ հաղթանակ էր տարել։ Գեղամ, ինչպես է հասարակությունը ստանում տեղեկատվությունը այսօր։ Նայեք, իմ մոտ տպավորություն է ստեղծվում, որ գուցե ես սխալվում եմ, հավանաբար սխալվում եմ, բայց տոտալ անվստահություն կա ավանդական հերոստանգերությունների նկատմամբ։ Տանը նստած նայում են, եւ ես նույնիսկ մտածում եմ, որ հանրապետական վերնախավը, այսինքն իշխանությունները, օլիգարխները նույնիսկ չեն հավատում։ Եվ ավելի շատ հավատում են online այսօրվա ոչ հերարցակող լրատվամիջոցներին։ Քո կարծիքով որտեղից է հասարակությունը այսօր ստանում ինֆորմացիա, թե ինչ է տեղ ունենում Հայաստանում։ Շատ դժվար է պատասխանել այդ հարցին, իրոք դժվար է, որովհետև դա հետազոտություն պետք է արվի։ Այսինքն զգայական շատ կարող ենք ասել, մեր զգացածը ասել, մեր ռեֆլեքսաներով կիսվել, բայց որպեսզի հասկանանք, թե որն է առաջնային աղբյուրը ինֆորմացիա ստանալու համար, պետք է հետազոտություն անենք։ Այդ իմաստով Հայաստանը իհարկե խնդիր ունի։ Մենք շատ քիչ հետազոտություններ ունենք, հատկապես մեդիա ոլորտում, եւ վերջին հետազոտությունը, որ այդպիսի կա, 13 թվականին է, որ մեր կազմակերպության
մեր կազմակերպությունն է արել, մեր կազմակերպության համար Կովկասյան հետազոտությունների ռեսուրսային կենտրոնն է արել, եւ ասենք 2013 թվականի համար հերոստատությունը բացարձակ առաջատար էր ինֆորմացիա ստանալու տեսակետից։ Այսինքն ավանդական հերոստանգերությունները 3 տարի առաջվա տվյալներով դեռևս գերիշխում են, տոկոսները չեմ հիշում, բայց 80-ի կարգի ինչ-որ բան էր։ Ընդ որում հետազոտությունը արվել էր 11-ին, հետո 13-ին, 11-ից 13 հերոստատությունը մի փոքր իջել էր, ինտերնետը մի փոքր բարձրացել էր, բայց դեռևս հերոստատեսությունն էր։ Հիմա հավատալ չհավատալու հետ կապված, նորից այդտեղ ռեֆլեքսիայի մակարդակով ախոսակցնեմ, որովհետև մենք նույնիսկ հետազոտություն ունենալու դեպքում չենք կարող ասել լրիվ գիտականը, բայց գոնե հետազոտությունը չունենք, էլի այդ իմաստով։ Այո, մարդկանց վերաբերմունքը վստահությունը հերոստատեսության նկատմամբ ռեֆլեքսիայով տես բանով, այնքանով ինչքանով որ խոսում ես մարդկանց հետ եւ տեսնում ես եւ նրանց աշխատանքն ես տեսնում, խնդիր ունի, այսինքն իշնում է, բայց միևնույն ժամանակ մարդը փոփոխական է եւ մարդը տարբեր ինֆորմացիաներին տարբեր է վերաբերվում եւ նորից եմ ասում, նույն երեկվա օրինակով որ բերեմ, երբ որ կա լավ խաղակարտ քարոզիչի մոտ եւ ինքը այդ լավ խաղակարտը կարողանում է լավ խաղացնել, ինքը հերոստատեսությամբ էլ կարողանա մարդուն համոզել, ինտերնետով էլ, չգիտեմ ինչով էլ, այսինքն նույն այդ բժիշկների խաղակարտը, եթե մեդիան կարողանում է լավ ձևավորել եւ տարբեր կողմերից տալ, մարդը, եթե այդ իր մոտ այդ արկղը միացած է, ինքը իր վրա պետք է ազդի։ Իհարկե փարկաստու ժամանակակից աշխարհում ենք ապրում, մարդու աղբյուրները ավելի շատ են, կարող է ռադիո միացնել, լսել, գոնե ազատություն լսել, կարող է ինտերնետով լսել եւ կարդալ, բայց այստեղ այն խնդիրն է, որ մենք նաեւ մենք ենք դրանով զբաղվում որպես կազմակերպություն, հնարավորինս պետք է աշխատենք, որ մարդիկ կարողանան ինֆորմացիան ընկալել եւ սպառել այնպես, որպեսզի կարողանան ճիշտ որոշումներ կայացնել, համադրել, տարբեր աղբյուրներից օգտվել, հասկանալ քարոզչությունը, հակադրվել քարոզչությանը, այդ նաեւ դեմոկրատիայի տարերից մեկն է, եթե այդպես խոսենք, եւ կոգնի, մենք խոսում ենք մեսաժով քարոզչության մասին հիմա նստած, կոգնի դիմագրավել քարոզչությանը, լինի դա ինտերնետում ուղի եթերի միջոցով կամ ուղի եթերի միջոցով անուղակիորեն արվող, թե հերոստատեսության եթերով արվող, թե ցանկացած ձևով, այդ է խնդիրը, որ մենք ինչքան գրագետ մեդիա սպառողներ ունենանք, բայց դա էլ իհարկե նորից եմ ասում, օրինակ մենք բոլորս զարմանում ենք, ասենք մարդկանց վրա ոնց են հերթական անգամ խապվում տարբեր process-ներում, այսքան օրն էլ առիթներ ենք ունեցել զարմանալու, ու ինչքան էլ նույնիսկ այդ իմ ասած լավ զինված գիտելիքներով գրագետ մեդիա սպառողը կարող է ինչ-որ պայի քարոզչության զոհ դառնալ, որովհետև այդ կյանք է։ Շատ լավ, Կևան, վերջի հարցն եմ ուզում տալ, իշխանությունները առաջի օրերին Սասնա ծրեր ապստամ զինված խմբավորման համար օգտագործեցին տերորիստներ, եզրը, ԱԱԲ-կիչներ, հավանաբար հասկացան, որ հասարակությունը դա չի ընդունում եւ փոխեցին։ Հիմա ենթադրում ենք, որ միջև այսօր էլ նրանց իշխանությունները անվանում են ԱԱԲ-կիչներ։ Մենք լրատվամիջոցներս ինչ տերմին ենք օգտագործելու, ինչ ենք ասում, խումբ ենք ասում, կա սահման, թե էլի ինդիվիդուալ որոշման խնդիր է։ Ես էստեղ մեկ ուրիշ բան եմ ուզում ավելացնել, նայեք, ես հիշում եմ 1995 թվականի հուլիսի 29-ն էր, հա, այսինքն արդեն 21 տարի առաջ այս օրերին, երբ որ Սերժ Սարգսյանը նշանակվել էր ազգային անվտանգության նախարար Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարությունում կամ Հրանտ Բագրատյանի կառավարությունում, ուրեմն հայտարարվեց ԱԱԲ-ական խմբավորման մասին, ոչ, չէ, բանի, Վանովանիսյանի, այո, Վանովանիսյանի, մեր քաղաքական պատմության ամենակոլորիտային, ամենահամով հանգուցյալ Վահան Հովանիսյանը մեղադրվեց ԱԱԲ-ական մեջ։ Հիմա նույնն էլ նաև կարող ենք այսօր ասել, ես կրկին զուգահեռներ չանցկացնելով, ինչպես պետք է աշխատի մեդիան, ինչ բառապաշար օգտագործենք, երբ որ իշխանություններն ասում են, սրանք տերորիստներ են, ու դու չես օգտագործում այդ բառը, այն օրը մի հատ լրագրող ինձ մոտավորապես մեղադրեց տերորիզմին աջակցելու համար։ Ինչ, ո՞նց աշխատենք։ Նորից խմբագրական որոշումների մասին պետք է խոսենք, եզրի մասին ԱԱԲ-ական կիրառելու, հա, առաջին օրը ազգային անվտանգության ծառայության, կարծեմ, 3-րդ հաղորդագրության մեջ ԱԱԲ-ական բառը օգտագործվեց, հետո ոնց որ լեքսիկոնից դուրս եկավ, ու նույնիսկ մեր ասած հերոստատեսության դեպքում
այդ բառը չի օգտագործվում։ Պատճառները կարող են շատ տարբեր լինել։ Ես չգիտեմ, գուցե ձեր ասացի պես հասկացան, որ հասարակությունը չի ընդունում այդ բառը, գուցե չեն ուզում այդ բառը Հայաստանին կպնի, որ Հայաստանում ահաբեկիչներ կան, չգիտեմ։ Հիմա լրագրողի որոշումը, ես ինչքան հետևել եմ, օգտագործում են զինված խումբ, զինյալ, խմբավորում եւ այլն այդ բառերը, ու ահաբեկիչ մեդիաները, մեդիան չի օգտագործում։ Գուցե սպասում է հանգուցալուծմանը եւ ասենք մեղադրանքներին, եւ եթե մեղադրանքներին էլ նայենք, այն խմբի այն անդամները, ովքեր որ հիմա ոստիկանության հսկողության տակ են, հիվանդանոցներում եւ այլն, վիրավոր են, իրենց մեղադրանք առաջադրվելուց իրենց ահաբեկչությունը, մեղադրանքը չի առաջադրվել, իրենց առաջադրվել է շենքեր շինությունները։ Այո, ճիշտ է, որևէ մեկին, եւ կարծում եմ որևէ մեկին չի առաջադրվի։ Այսինքն այդքանով դու դա կորակես ահաբեկչությունը, այսինքն դու դիրքորոշում ես արտահայտում եւ գտնում ես, որ քո համար, քո խմբագրության համար ինքը ահաբեկիչ է։ Իմ կարծիքով նման իրավիճակների համար աշխարհում մեծ խմբագրությունները իրենք իրենց այդ բաներն են ունենում, սթայլբուքերն են ունենում, որտեղ որ գրված է որ դեպքում ինչ տերմին օգտագործել, որ դեպքում սա։ Մեր մոտ իհարկե դրա պակասը կա, չգիտեմ ինչ որ կլինի, թե չէ, որ ամեն մեկը իր գրածում ունի տերմինները, երբ ինչ օգտագործի, եւ դրա համար այդպես բան ալնում, սպոնտան ալնում, եւ ամեն մեկը իր համար այդպես որոշումներ է կայացնում։ Հիմա ընդունված եզրույթը այդ զինված խումբն է, եւ այդպես էլ գնում է, բայց իհարկե ինչպես շատ քաղաքացիներ, քաղաքացիների համար այդ խումբը, ես ապստամբ եզրույթն եմ տեսել, շատ տեսել եմ, որ մեդիան օգտագործել է ապստամբներ, ապստամբություն, ապստամբների եւ այլն, ապստամբ եզրույթը, որը իմ կարծիքով, չգիտեմ, մյուս ծայրահեղությունն է, ինչքան որ ասենք տերորիստ բառ օգտագործել է այստեղ, որտեվ ապստամբը լավ իմաստ ունի, այո, դրա համար կարող է լավ իմաստ, կարող է լավ իմաստ ընկալել, այո, կարող է բան ընկալվել, ու այստեղ այդ բան զինված խումբը օգտագործում են ու երևի կշարունակեն օգտագործել, ահա ինչ էի ասում, դա չի նշանակում, որ մարդիկ հասարակության մեջ առանձին մարդիկ կարող են իրենց դիրքորոշում ունենալ սուբյեկտիվ, եւ դա չի նշանակում, որ նորից առանձին լրագրողներ, ովքեր որ ասում են զինված խումբ, իրենց սուբյեկտիվ դիրքորոշմամբ կարող են մտածել, որ նրանք այո ահաբեկիչներ են, կարող են մտածել, որ այո նրանք հերոսներ են եւ ապստամբներ, բայց այդ տերմինը ընդունվել է, եւ այդ տերմինով այդպես միջանկյալ տերմին է ընդունվել որպես այդպիսին, եւ չի սրվում, այսպես հասցվում ահաբեկիչի, այդպես է խնդիրը, ու ասենք մի քիչ, քանի որ իրավիճակը սովորական չէ, որովհետև ուրիշ իրավիճակում, երբ որ զինված մարդկանց խումբ գրավեր որևէ շենք շինություն եւ ոստիկանությունը հատուկ ծառայություն իրականացներ, հասարակության վերաբերմունքը ընդհանուր պետք է դրական լիներ ոստիկանության գործողություններին, ոնց որ, հա, որ նմանանալով պատանդների խնդիր կգար, քանի որ այդքան էլ ոնց որ այդպես չի, նորից հետազոտություն չեն կարի, բայց ոնց որ այդպես չի, որովհետեւ քանի որ հասարակությունը խնդիրներ ունի, ու մեր այդ երևույթները 12 օրը, որ մենք տեսնում ենք այս մեր հասարակության խորը արմատացած խնդիրների դրսևորումն էլ, դրա համար մի քիչ շուռեկած են այդ վերաբերմունքները ու գնահատականները ու ռեֆլեքսիաները, դրա համար մեդիան էլ այդպես արձագանքում, ոչ սովորական, ոնց որ կարող էր արձագանքել։ Շնորհակալություն Գեգամ, ես ասեմ, որ քիչ առաջ ստուդիա մտնելուց առաջ այս հարցազրույցի ես կարդացի ժառանգություն կուսակցության տարածած հաղորդագրությունը, որտեղ օգտագործվել էր, գիտեք ինչ եզեր, Սասնա ծրերը անվանվել էր ՀԿ ահաբեկչական խումբ։ Սա էլ մյուս հավանաբար ծայրահեղությունն էր։ Շնորհակալություն եմ հայտնում այստեղ հյուրընկալվելու համար եւ իմ դժվար հարցերին պատասխանելու համար։ Հա, իրոք դժվար էր խոսակցությունը հարցերը, որովհետեւ այդ, բայց այս խոսակցներով պետք է գտնենք պատասխանները իրականում։ Այո, բանավեճ է պետք միս։ Այո, քննարկում է պետք բոլոր հարցերին, որտեղ երբ որ չկա քննարկում, այ հենց նաև այդ քննարկման պատճառով է, որ ստեղծվում է այսպիսի դրամատիկ իրադարձություններ։ Շնորհակալություն, Գեգամ Վարդանյանն էր, մեդիա փորձագետ, մեդիա նախաձեռնությունների կենտրոնից, հետևեք Civilnet-ին։